Okay. Okay. Ja. Jetzt halt. Խորթային տարիներին միշտ պատարակ կար, հա, երեկոներ, միշտ, միշտ։ Սա միակ եկեղեցին է եղել, որ երբեք չի փակվել, բացի Մայրտաջարից, Երևանի բոլոր եկեղեցիները փակվել են։ Ես չեմ հիշում, որ պատարակ լինեին Երևանում։ Վերաբացվել են 46-ի ներգաղթից հետո, իսկ 7 վերքը երբեք չի փակվել։ Նախակայեր ծանոցացել ենք եկեղեցու մեջը, են խառը մոմենտներին էլի, որ հեղափոխություն բդեղնի։ Ինքը քյասիբի աստված է, բոլորին կոգնե, այդպես մարդ չկար, ինքը չասնի։ Ամենախղճով աշխարը, եթե կուզեք իմանաք, ամենախղճով մարդն է աշխարում, եղավ, այդպես լավ մարդ է ինքը։ Այսպես աղբանոցից վերածել ենք սոցիալ-տեղական կենտրոնի։ Այս վիճակում է շենքը։ Իսկ ներսը այսպես աղբանոց է։ Քանի չէ մենք հասկացնում։ Մենք 3-4 ժամ։ Հա՞։ 3-4 ժամ որը։ Ես մեկը կարող գնեմ։ Կարող եք։ Ո՞վ ասաք։ Ես։ Անունը ձեր ի՞նչ է։ Ժաննա։ Ժաննա։ Ժաննա, ես ես գնում եմ նախագահական ընտրում։ Ես դրոցից հետո ես գալիս, որ քեզ օգնեմ, ով ախնեմ քեզ։ Ուրախ ես, որ ես գալիս, որ դասանում ես ասանում։ Ինչ եք անում դուք ստեղ։ Հայերեն։ Որն ես, հայերեն։ Հայերենի։ Հայերենի։ Բայց ինչ եք ստեղ անում, որտեղ դրոցում դժվար է, թե… Չէ, ստեղ չենք կռնել, օգնեմ։ Ոգնե՞ն։ Հա։ Հետո լավ է ստեղ։ Հա։ Ինչ տելա։ Ամեն ինչ է։ Բայց… Ախացեն բատում ստորակ է։ Եվ ես որ ստորակրեմ էլ կարող տանեցները հինգ դնեն։ Ոն է ստորակրեմ։
Ինչեր են ստորագրել, մայրենիով, չէ? Ես գոնը ռուսերն եմ ստորագրել, որ դուր ռուսերն լավ ստորովել։ Եա։ Անունդ ի՞նչ է։ Անունը։ Ինչ է սովորում։ Ֆիզիկա։ Ֆիզիկա։ Հա, դատոր բերեք, ես դեռ նստեմ։ Ո՞նց դասանի ֆիզիկա։ Աշխատանք եւ հզորություն։ Սահմանումը գիտես աշխատանքի եւ հզորության։ Հասկանում ես ինչ բան է աշխատանքը, զորությունը։ Պատյաս ու չէ, ամենը դու աշխատանք ես անում, ես քայլելուց ուժ ես գործադրում, դեր ու ճանապար ես գնում, դես ու հաղթարում ես ինչը, շփում, չէ՞։ Ստացվում աշխատանք։ Աշխատանքը էներգիա, չէ՞։ Ռանթատ քայլես, քայլես, քայլես առանց կանելու ի՞նչ կլինի։ Ուրեմն էներգիան ծակեցացի, ու ինչ պիտի անես, որպեսզի վերականգնես։ Հայաստանը ճաշ պիտի ուտես, որ բիոլոգիական էներգիա։ Ես վախեցացի արևային պանելները, ես պիտի բացեմ։ Որ հարց ունենա զանգ։ Ճանաչում եք, չէ՞։ Այո։ Ո՞վ է։ Ցույց տա։ Այո։ Ձերը ի՞նչ է։ Կրկնվող պատկերը մարդ։ Ահա, ուղղակի իմ համար վիզիտկա եմ սարքել։ Դե տարբեր համարն եմ ստացել, տեսնենք որի վրա է։ Ճիշտ 41 Ես բոլորին։ Կար եւ ծև են սովորում։ Եվ հետո, ասեն դրանից հետո, աշխատ։ Եվ հետո։ Որևէ մեկը աշխատանք չունեք։ Ոչ։ Որևէ մեկը։ Ոչ, որտեղ գնացել են, գրանցվել են, բայց մնացել են դամը թղթի վրա։ Ոչ, ծրագրի ավարտական։ Այդ մեծ ծրագրեր։ Կո, կո, կո։ Այդ մեր կարի մասնակիցները սովորողների կարած ամեն ինչ այստեղ ցուցադրված է։ Եվ հետո վաճառում է։ Այո, ինքը վաճառվել է, շատ լավ վաճառվում է ցան։ Տեսեք բարձր սպրոցներ, ամեն ինչ, ինչ որ իրենք սովորել էին ընտածքում եւ հետո կարել են։ Thank you.
ներկայացման եք եղել մեր երեխաների հետ եւ նկարվել եք նույնիսկ հետներ, շատ տպավորված իրենք եկել էին առաջի հանդիպումից երկրի նախագահի եւ առաջին կնոջ հետ։ Եվ հիմա ես եմ տպավորված միասին ճանաչել երեխաներին։ Ես շատ շնորհակալ եմ ձեզանից, շատ շատ հրաշ քաղաք եք Գյումրին, հետաքրքիր ու անուշ, շատ համով։ Ես իսկապես ուզում եմ շնորհավորեմ, այսինքն նախ շնորհավորեմ մեզ բոլորիս, շնորհավորեմ Գյումրին, բոլոր գյումրեցիներին, որտեղ ինչ-որ դուք արել եք իսկապես հրաշք է, ես չգիտեմ աշխարհում ուրիշ ազգեր, ժողովուրդներ կան կամ ուրիշ քաղաքացիներ, որոնք որ երկրաշարժից հսկայական դժբախտությունից հետո, երբ որ քաղաքի կեսը գնացել էր, ընդամենը մի քանի տարի հետո որոշեցին, որ պետք է Օլիմպոսը բարձրանան, ոչ թե սովորական քայլ անեն, ոչ թե սովորական ինչ-որ մի փոքրիկ բան ստեղծեն, այլ ձեռքը մեկնեն ամենաամենային, այսինքն ստեղծեն այդպիսի անհնարին պայմաններում ստեղծեն սիմֆոնիկ նվագախումբ։ Իհարկե դրա համար պետք էին մարդիկ, որոնք կոչվում են գյումրեցիներ կամ լեննագանցիներ, եւ այդ լեննագանցիների մեջ մարդիկ, որոնք դուք եք, կին ասպեկ։ Եվ իհարկե չի կարելի մոռանալ եւ Լորիսի ճգնաժամը ներդրումը եւ Մելքեյանի եւ մնացած բոլորին, բայց ամենակարևորը, որ ձեզնից բացի բոլոր գյումրեցիները եւ հայաստանցիները բոլորներ իրականում ոչ ոք չի զարմացել, որ դուք էդ արել եք։ Լեննագանը, որ ասում են լեն բառից, իսկապես լայն հոգու մասին է խոսքը, լայն մտքի մասին եւ լայն երազների մասին։ Սրբազանի հետ խոսում ենք այսօր, քաղաքը ավերակ էր եւ մարդիկ երազներ ունեին, մեկը եկեղեցական կենտրոն կառուցելու, մյուսը թատրոնը վերականգնելու եւ երրորդը իհարկե անհնարինը կատարելու սիմֆոնիկ նվագախմբի։ Ձեր խոստումը պահում եք հաճախակի Գյումրի գալու։ Ճիշտ է։ Իհարկե ուզում եմ այս առիթը օգտագործել եւ շնորհավորել մեզ բոլորիս, այսինքն մեզ բոլորիս, բոլոր հայերիս, բոլոր հայաստանցիներիս եւ նախ եւ առաջ իհարկե գյումրեցիներին այս հոյակապ առիթով 25-ամյակի Գյումրու սիմֆոնիկ նվագախմբի։ Երբ որ երևույթի մասին ես մտածում, իհարկե բացարձակապես ոչ սովորական օր է այսօր, որտեղ եթե հետ գնանք ընդամենը 30 տարի երկրաշարժից հետո, երբ այս քաղաքի քեսից շատը չկար, հսկայական զոհեր, ընդամենը 4-5 տարի հետո գյումրեցին որոշեց, որ ինքը պետք է սիմֆոնիկ նվագախումբ ունենա։ Դա հատուկ մարդիկ կարող են միայն անել, հատուկ ժողովուրդ, հատուկ կամքի ուժ եւ ընդհանրապես համառություն եւ նվիրվածություն ունեցող մարդիկ,
Շատերը այդպեսի դժբախտությունից հետո դեպրեսիայի մեջ են ընկնում տարիներ եւ տասնամյակներ, իսկ գյումրեցիները որոշեցին ոչ թե մի փոքր բան տանեն, այլ համարյա անհասանելի Օլիմպոս, սիմֆոնիկ նվագախում ոչ պակաս եւ իրականացրեցին։ Առաջին անգամ լսեցիք Գյումրու սիմֆոնիկին։ Առաջին անգամ կենթանի լսել էի ձայնագրություն։ Բայց իհարկե առաջին անգամ լսեցի, բայց ինձ համար բացի Փոբելյանական օր լինելուց, սա ինձ համար շատ գեղեցիկ օր էր ինձ համար եւ տիկնոջս համար, որ աշխատանքային օրվա վերջում ընդամենը 1.5 ժամ քշելուց հետո դու Գյումրիում ես բարեկամների ընկերների հետ եւ հոյակապ երեկո ես անցկացնում շատ գեղեցիկ համերգ լսելով։ Ես կարծում եմ, որ մեր եւ Երևանից եւ Հայաստանի մյուս շրջաններից մարդիկ հաճախ պետք է գան այս մշակութային քաղաքը եւ թատրոն դիտելու եւ համերգ լսելու եւ ընդհանրապես վայելելու այս գեղեցիկ քաղաքը։ Հաջորդ անգամ երբ սպասեն գյումրեցիներից ես արդեն հրաշքը, որ դուք ստեղծել եք, չի կարող չզարգանալ այսօր, անպայման աջակցություն կլինի։ Իսկ համերգասրահի հարցը։ Այո, ես կարծում եմ, ճիշտ ասած, եթե դուք չասեիք, ես էի առաջարկելու։ Կարծում եմ, այս քաղաքը համերգասրահի կարիք ունի, որը իհարկե մեծ ծրագիր է եւ մեծ ջանքեր է պահանջելու, բայց եթե Գյումրին կարողացել է 25 տարի առաջ սիմֆոնիկ նվագախումբ ստեղծել, ինչու՞ չի կարող այսօր համերգասրահ ստեղծել։ Ձեր ոտքը խերով է գմրեցու ասած, նենց որ հուսակ Շատ լավ, շատ արդյունք ունեցավ։ Բարև մնաք, ձեզ լավ օր։